Ժողովրդավարական երկրում իշխանությունը որոշվում է ընտրություններով։ Որքան ազատ եւ արդար են ընտրությունները, այնքան իշխանության որակը բարձր է եւ հակառակը։ Իշխանության բարձր որակը պատասխանատվություն է, հաշվետվողականություն եւ արդյունավետություն։ Պատասխանատու իշխանությունը ամբողջ կառավարման ընթացքում ուշադիր է ընտրողների կարծիքին, հարգում է ընտրողների կամքը, հանրությանը մասնակից է դարձնում որոշումների կայացմանը, կանխամտածված կերպով չի խախտում մարդու հիմնարար իրավունքները եւ չի ստեղծում մեխանիզմներ իշխանության վերարտադրման համար։ Այնինչ որոշ երկրներում իշխանություն են դառնում առանց ընտրությունների՝ զենքով, զինված հեղաշրջմամբ, զանգվածային կեղծարարությամբ, բռնությամբ կամ ժառանգաբար։ Համաշխարհային փորձը հուշում է, որ մարդկանց համար ավելի բարձր մակարդակի բարեկեցություն են ապահովում ժողովրդի իշխանության համակարգերը եւ ոչ թե զավթված կամ կեղծիքներով ձևավորված իշխանությունը։ Թեպետ Հայաստանում ընտրության մասնակցությունը իրավունք է, քաղաքացիները պարտավոր են տեր լինել իրենց երկրին։ Դրա համար հարկավոր է օգտագործել սեփական քվեն որակել իշխանություն ձևավորելու եւ հետագայում պատասխանատու պահելու համար։